Ողջույն, առաջին լրատվականի տաղավարում այսօր Հարավային Կովկասում Ֆինլանդիայի դեսպան Կիրստին Արինենն է։ Տիկին դեսպան, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Տիկին դեսպան, Հայաստանը նոր է դուրս եկել Ադրբեջանի հետ արյունալի պատերազմից ըստ որոշ գնահատականների, նորի շեմին է, կորցրել է Լեռնային Ղարաբաղը 100,000-ից ավելի հայերի հայրենիքը։ Ինչ դաս կարող է քաղել Հայաստանը ֆիննական պատմությունից։ 100,000 ethnic Armenians have to learn from the Finnish history. Well, I think each country and each region Յուրաքանչյուր երկիր, յուրաքանչյուր տարածաշրջան ունի իր սեփական պատմությունը։ Իրականում չենք կարող շատ զուգահեռներ տանել։ Իհարկե կան մի քանիսը։ Նկատի ունեմ այն, որ Ֆինլանդիայի պատմությունը շատ կապված է եղել հարևան գերտերություններից, որոնք էին Գերմանիան, Շվեդիան եւ Ռուսաստանը։ Այստեղ այս տարածաշրջանում Հարավային Կովկասում, ինչպես գիտեք, ես դեսպան եմ եղել 3 երկրում՝ Ռուսաստան, Թուրքիա եւ Իրան։ Անուններ, որոնք գերիշխել են պատմության մեջ։ Ֆինլանդիայի դեպքում, որն այժմ սկանդինավյան ընտանիքի մաս է, Եվրամիության անդամ, իսկ նախորդ տարվա ապրիլի 4-ից էլ ՆԱՏՕ-ի անդամ, մեր շուրջը գտնվող գերտերություններից միայն Ռուսաստանն է, որ մեծ ազդեցություն է ունեցել մեր կյանքի, ինչպես նաև քաղաքական կյանքի վրա։ And our political history also as we speak. Բայց այս տարածաշրջանում 3 մեծ երկրների ճնշումը երբեք չի անհետացել։ Այն կա դարեր, հազարամյակներ շարունակ եղել այս տարածաշրջանում, տարբեր միավորումներով եւ անուններով։ Այսպիսով չենք կարող զուգահեռներ անցկացնել։ Բայց ինչ ենք սովորել Ֆինլանդիայում։ Առաջինը եւ ամենակարևորն այն է, որ անհրաժեշտ է անել այն, ինչ կարող ես։ Ճկուն լինելու, հասարակություն ձևավորելու, ժողովրդավարություն կառուցելու, տնտեսական բարգավաճման հասնելու համար։ Քանի որ դա այն կետն է, որտեղ կարող ես ազդեցություն ունենալ քեզ վրա որպես պետություն։ Իսկ թե ինչպես են գործում քեզ շրջապատող գերտերությունները, դուրս է քո վերահսկողությունից։ Բայց եթե ունես ամուր պետություն, որը միաբան է, պետականության կառուցման, պահպանման, զարգացման գործում, ոչ միայն ազգ, քանի որ հայերը որպես ազգ համաշխարհային երևույթ են, այլ պետություն, որը կոչվում է Հայաստան, որն ի զորու է դիմակայել ժամանակի ցնցումներին։ Սա այն է, ինչ սովորել ենք մեր պատմությունից, քանի որ երբ 1809 թվականին սկսեցինք կառուցել Ֆինլանդիան, շուրջ 100 տարի անկախություն ենք ունեցել, մինչև դարձել ենք իրապես անկախ։ Սա միավորեց մեզ։ Անցել ենք 2 համաշխարհային պատերազմներով, պետականություն կառուցելը շատ բարդ գործ է եւ կարծում եմ, որ Հայաստանը հենց այստեղ պետք է ներդրում կատարի։ Տիկին դեսպան, այս պատմական էքսկուրսից վերադառնանք ժամանակակից քաղաքականություն։ Եվրամիության դիտորդների ներկայությունը հայ-ադրբեջանական սահմանին կարևոր գործիք է տարածաշրջանում խաղաղություն հաստատելու համար, բայց Ադրբեջանի արտգործնախարարությունը դրան դեմ է արտահայտվում։ Վերջերս Բաքվում Եվրամիության դեսպանին կանչեցին, արտգործնախարարություն կասկածի տակ դրեցին դիտորդների անաչառությունը եւ նախազգուշացրին, որ մեջբերման սկիզբը դիտորդական առաքելությունը վնաս է հասցնում Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը, մեջբերման ավարտը։ Ինչպես կմեկնաբանեք։ Նախևառաջ պետք է հիշել, որ առաքելության հարցը համաձայնեցվել է Պրահայում 2022 թվականի աշնանը Ադրբեջանի նախագահի վարչապետ Փաշինյանի, նախագահ Մակրոնի եւ Եվրամիության ղեկավար Միշելի միջև։ Այնուհետև առաքելության հարցով որոշում է կայացվել, սկզբում ժամանակավոր 2 ամսով, ինչից հետո Եվրամիության համապատասխան կառույցներում ռեկորդային արագությամբ որոշում է կայացվել։ Բայց Ադրբեջանը կարծես թե փոխել է դիրքորոշումը եւ ձգձգվող խաղաղության պայմանագրի հետ մեկտեղ սա կարող է նշան լինել, որ Բաքուն խաղաղություն չի ուզում։ Չեմ կարող մեկնաբանել, բայց ակնհայտ է, որ խաղաղության գործընթացը պահանջում է 2 կողմերի քաղաքական կամքը։
Այո, եւ եղել են պահեր, երբ քաղաքական կամքը նույնը չի եղել կամ բավականաչափ ամուր չի եղել երկու կողմից էլ։ Իհարկե, Ադրբեջանում տեղի ունեցած նախագահական ընտրությունները գուցե ազդեցություն են ունեցել գործընթացի եւ կամքի վրա։ Բայց հավանաբար մոտ ապագայում կտեսնենք արդյոք երկու կողմն էլ կամ հենց Ադրբեջանը պատրաստ է նստել բանակցությունների սեղանի շուրջ Հայաստանի հետ, միջնորդների հետ կամ առանց նրանց, որովհետև ամեն դեպքում բանակցել կարելի է միայն կայուն խաղաղության շուրջ, այն չի կարող լինել հարկադրված։ Եվրամիության մոնիթորինգային առաքելությունը հավասարակշռող ուժ է, այն կայունություն է բերում։ Եվրամիության անդամ պետություններին տրամադրում է օբյեկտիվ տեղեկություն սահմանամերձ շրջանների վերաբերյալ։ Առաքելության անդամները խոսում են նաև սահմանամերձ շրջանների բնակիչների հետ, տեղեկացնում նրանց կյանքի կարիքների մասին, ցույց տալով, որ Եվրամիությունը հոգ է տանում իրենց մասին։ Եվրամիությունը ցանկանում է լինել այստեղ, որտեղ անհրաժեշտ է կայունություն եւ բարգավաճում։ Դեմոկրատ եւ ավտորիտար կառավարման մասին։ Բաքվում ընտրություններն անցկացվեցին մարդու հիմնարար իրավունքների խախտումներով, ավտորիտար ռեժիմը վերընտրվեց, կարճ ժամանակ անց հաջորդեցին բռնությունները սահմանին։ 4 հայ զինծառայող սպանվեց Ադրբեջանի հատուցում կոչված օպերացիայով, 1 ադրբեջանցի զինվորականի դիմաց։ Ինչպես կմեկնաբանեք։ Այո, լսել եմ այդ հայտարարությունները։ Մենք այսօր ինչ-որ առումով ապրում ենք անտագոնիզմի աշխարհում։ Ականատեսն ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտության։ Եթե դրական ինչ-որ բան ես ասում Ադրբեջանի մասին, այն ընկալվում է որպես հակահայկական եւ հակառակը։ Եթե դրական որևէ բան ես ասում Հայաստանի մասին, ընկալվում է որպես հակաադրբեջանական։ Ամեն ինչ սև եւ սպիտակ չէ։ Այն ինչ տեղի ունենում այս տարածաշրջանում, չի կարող դասակարգվել որպես սև եւ սպիտակ։ Եվրամիությունը քաղաքական, ռազմական ուժ չէ, այն բարգավաճման, ապագայի, համագործակցության, համախմբման նպատակ ունի, ինչպես նաեւ մարդու իրավունքներին։ The peace agreement is signed. Այո, նաև մարդու իրավունքների, որոնց հետ կապված են տնտեսության բարգավաճումը, ժողովրդավարությունը։ Հայաստանը ժողովրդավար մի քանի ընտրություններ է արդեն անցկացրել, նույնիսկ շատ ծանր հետպատերազմյան շրջանում։ Այսպիսով տեսնում ենք, որ Հայաստանում ժողովրդավարությունն ամրապնդվում է, ինչին նաև ցանկանում է աջակցել Եվրամիությունը։ Այս ամենը վկայում է այն մասին, որ սահմանին իրավիճակը շատ լարված է, զինվորները շատ մոտ են կանգնած իրար։ Վարչապետ Փաշինյանը երեկ ասաց, որ լայնածավալ ագրեսիայի վտանգ է տեսնում։ Դուք կարծում եք, որ կատարվածը լոկալ սահմանային միջադեպ էր։ Այս ամենը վկայում է այն մասին, որ սահմանին իրավիճակը շատ լարված է, զինվորները շատ մոտ են կանգնած իրար, կարող են տեսնել միմյանց։ Ակնհայտ է, որ երբեմն զգացմունքները պոռթկում են, տեղի ունեցածը շատ դժբախտ դեպք էր։ Ուրախ եմ տեսնելով, որ այն կարծես թե չի վերաճում էսկալացիայի։ Հայկական կողմը խոստացել է քննել եւ պարզել ինչ է տեղի ունեցել։ Իհարկե շատ կցանկանայինք իմանալ քննության արդյունքները։ Այս ամենը եւս մեկ անգամ ապացուցում է, որ երկու երկրների առաջնորդները պետք է նստեն բանակցությունների սեղանի շուրջ։ Տիկին դեսպան ֆիննական բանակն աշխարհում ամենամարտունակներից է համարվում։ Հայկական բանակը ռեֆորմների փուլում է եւ փորձագետները մատնանշում են հենց ֆիննական մոդելը։ Գործակցություն կա պաշտպանական բարեփոխումների ոլորտում։ What we have been speaking a lot with your authorities, not only your National Security Council, but also Ինչպես ազգային անվտանգության խորհրդի, այնպես էլ երկրի իշխանությունների հետ բազմիցս քննարկել ենք անվտանգության համապարփակ հայեցակարգը։
comprehensive security concept. And that is built on որը պարունակում է անվտանգության 7 տարր, One of them is military preparedness and military որոնք առնչվում են ռազմական պատրաստվածությանը, զինված ուժերին։ Մենք ունենք զորակոչային բանակի համակարգ, տղաս ևս ծառայել է բանակում, այժմ նա 22 տարեկան է։ Սովորական զինվորների համար ծառայությունը 6 ամիս է, իսկ ենթասպաներին է, ինչպես իմ տղայի դեպքում, 12 ամիս։ Նրանք սովորում են ինչպես պաշտպանել երկիրը, նաև վերահաստատում են իրենց երկիրը պաշտպանելու կամքը և ցանկությունը։ Սա շատ բարձր է գնահատվում Ֆինլանդիայում։ Երիտասարդները զինվորական ծառայությունից դուրս են գալիս երկրի հանդեպ պարտքի զգացումով, ինչը շատ կարևոր է։ Ռազմական կրթության հայեցակարգում նաև շեշտվում է, որ զինվորներին պետք է այնպես վերաբերվել, որ նրանք բանակում իրենց լավ զգան։ Թիմի ներսում ունենան ընկերության, գործընկերության զգացում։ Where they felt this partnership and comradeship of their teams. Շատ կարևոր է իհարկե նաև սպառազինության գնումը։ Դեռ 1992 թվականին մենք գնել էինք F-18 Sapper Hornet ամերիկյան կործանիչները, այժմ թարմացնում ենք նավատորմը։ Fighter jets already in 1992, which was very early. Մեր հրետանին ամենաուժեղն է Եվրոպայում։ Ունենք 285,000 զինվոր, որոնք պատրաստ են անմիջապես պատասխանել ցանկացած ռազմական գործողության։ Ունենք 800,000 պահեստազոր։ Այս ամենին իհարկե պետք է գումարել նաև ժողովրդավարությունը, քաղաքական կայուն համակարգը և մարդու իրավունքների համակարգը։ Նաև այս պատճառով Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին տեղի ունեցավ շատ արագ, քանի որ մեր երկիրը կատարել էր բոլոր պահանջները, որոնք ՆԱՏՕ-ն դնում է նոր դաշնակիցների առաջ։ As a package, plus democracy, stable political system and human rights situation are the reasons, the very reasons why Finland's admittance to the NATO was in the speed time. Because all those requirements that NATO puts on new members or new allies were already there. We were an asset. We were bringing in capabilities, but also this culture of defense to the NATO. And this is why we have been treated very well, and Finland has been considered to be an important ally in the NATO, albeit we have been only there for less than a year. Իմիջիայլոց, ինչը ստիպեց Ֆինլանդիային հրաժարվել իր պատմական չեզոքությունից և միանալ ՆԱՏՕ-ին։ Իդեպ ինչու Ֆինլանդիան փոխեց պատմական իր չեզոքությունը և միացավ ՆԱՏՕ-ին։ Մենք միշտ ընդգծել ենք, որ անկողմնակալ ենք, բայց ոչ չեզոք, քանի որ 1995 թվականից ի վեր Եվրամիության անդամ ենք։ We obviously were very concerned about Russia's Ֆինլանդիային խիստ անհանգստացրեց Ղրիմի բռնակցումը, նման ագրեսիվ և իմպերիալիստական պահվածքը սահմաններին, խոսքը ոչ միայն Ուկրաինայի մասին, այլ ցանկացած այլ տեղի, այդ թվում այստեղ Հարավային Կովկասում։ Ինչպես նաև 2022 թվականի փետրվարի հարձակումը Ուկրաինայի դեմ վերջին կաթիլն էր։ Ինչից հետո մենք հասկացանք, որ եթե Ռուսաստանը կարող է հարձակվել խաղաղ հարևանի վրա, որը նաև մշակույթով շատ մոտ է իրենց, նույնը կարող է անել ցանկացածի հանդեպ, այդ թվում հյուսիսային հարևանների։ They can do it wherever. They can do it also in the northern borders. And regardless of the fact that we had the capabilities and we were prepared to receive any military operation or military act, we lacked the deterrence. Այս առումով ՆԱՏՕ-ին անդամակցելը նաև համազգային որոշում է եղել։ Մարդիկ, որոնք այս հարցում կարծիք չունեին, այդ թվում ես, փոխեցին իրենց վերաբերմունքը ասելով այս անդամակցությանը այո։ From I don't have an opinion to yes, I have an opinion.
Մեզ պետք էր լրացուցիչ զսպող միջոց, ի հավելումն ռազմական անվտանգության մեր փաթեթին։ And then in between you had the 60%, 60-70% who didn't have an opinion, including myself. So, but these people who now had not had an opinion, they formed one, and it was then easy for the politicians across the board, from the left wing to the right wing, to agree with this proposal of the government to join NATO, because we thought that we need an additional deterrent force to our package of military security. And when NATO was very, very happy and NATO-ն ողջունեց մեր որոշումը, իսկ մենք անվտանգության զգացում ունեցանք։ Իհարկե, մինչև դա էլ կային երկկողմանի համաձայնագրեր մի շարք երկրների, այդ թվում Միացյալ Նահանգների հետ, իսկ հիմա Ֆինլանդիան իրեն շատ ապահով է զգում։ Organization with the Baltics, Nordics, United Kingdom, Netherlands. We had a very strong bilateral cooperation with the United States. So these multilateral arrangements then complemented with bilateral. That's where our deterrence at the moment stands on, plus our own capabilities. So I think Finland feels very safe at the moment. Which is something that we would appreciate in Armenia as well. Շատ փորձագետներ կարծում են, որ Հայաստանը պիտի դուրս գա հապկից եւ միանա ՆԱՏՕ-ին։ Հայաստանի համար այս փուլում դա իրատեսական եք համարում։ Steps towards joining NATO. Do you believe that there is a chance for Armenia to do that right now? Well, I think this is something that Կարծում եմ զերծ կմնամ այս հարցը մեկնաբանելուց, բայց եւս մեկ անգամ ցանկանում եմ ընդգծել, որ յուրաքանչյուր երկիր իրավունք ունի կառուցելու իր պաշտպանունակությունը, յուրաքանչյուր երկիր ունի նաեւ ինքնապաշտպանվելու իրավունք։ Ինչն էլ իր հերթին պահանջում է ռազմական պատրաստության լավ համակարգ, պահեստազորային կայուն համակարգ, զինված ուժերի միկրո եւ մակրո մակարդակներում լավ առաջնորդություն։ Կարծում եմ Հայաստանը քայլեր է անում այդ ուղղությամբ։ Կարծում եմ նաև, որ սեփական պաշտպանունակության կառուցումը ճիշտ է։ Showing steps towards that direction, and I think building your own capabilities is the right thing to do. Ֆիննական կրթությունը նույնպես աշխարհում լավագույններից է։ Հայաստանում կրթական համակարգը բարեփոխումների կարիք ունի, ռեֆորմները process-ի մեջ են։ Ինչ ունի հայաստանյան կրթությունը սովորելու ֆիննականից եւ կա արդյոք գործակցություն կրթության ոլորտում։ Այս ոլորտում դեռ մեծ համագործակցություն չկա, բայց կարծում եմ լիովին իրավացի եք, քանի որ կրթական համակարգը պետականության հիմքն է։ Things that they would need when building your future in your country, but also maybe, you know, occasionally some expertise gathered from abroad is also useful. So exchange programs, etc. We have a very unique system in the Կրթական եզակի համակարգ ունենք Ֆինլանդիայում։ Մասնավոր դպրոցները շատ քիչ են, բայց նույնիսկ մասնավոր դպրոցները ունեն պետական ուսումնական ծրագիր, ինչը նշանակում է, որ մեր երկրում բոլորը յուրաքանչյուր երեխա ունեն իրենց կյանքը ապագան կառուցելու հավասար հնարավորություններ։ On equal basis. So it's up to you and it's up to your skills and your commitment of what kind of future you build. Դպրոցները շատ հարգված են, բոլոր ուսուցիչները ունեն համալսարանական կրթություն։ Schools are respected, teachers have, all of them have university training. We also have a number of male teachers, which I think is very important, because usually it tends to be that the kindergarten teachers are women, and then you have the women who are teachers in your school system, and that is kind of biodiversity and everything is good. Ունենք դեռ տղամարդ ուսուցիչներ, ինչը կարծում եմ եւս շատ կարեւոր է։ Հիմնական կրթությունն անվճար է մինչև 12-րդ դասարան։ Համալսարանները եւս ունեն անվճար տեղեր։ Օրինակ իմ աղջիկը սովորում է համալսարանում եւ տարեկան վճարը 69 եվրո է։ Այսպիսով յուրաքանչյուրը ունի սեփական ապագան կառուցելու հավասար իրավունք, ինչը շատ կարեւոր է։ Մեր կրթական համակարգը զերծ է նաև այսպես կոչված հիերարխիայից։
other countries, where it means that Օրինակ ուսուցիչը ոչ միայն սովորեցնելու, այլ նաև աջակցելու, ուսումնական գործընթացը հեշտացնելու համար է։ Supporting the learning, of course teaching as well, but more bringing also responsibility to the child, and particularly later for you to build your path. And out of all these elements, then the education system is growing. Այս ամենին զուգահեռ մեր կրթական համակարգը շարունակում է զարգանալ։ Չի ասի, որ այն կատարյալ է։ Թվային աշխարհը սմարթֆոնները մեծ մարտահրավեր են, սա գլոբալ խնդիր է։ Նույն գլոբալ մարտահրավերները, որոնց բախվում են աշխարհի բոլոր դպրոցներում։ It's a global problem and it is distorting. Դրանց պատճառով երիտասարդները չեն կարողանում կենտրոնանալ։ Չեն կարդում գրքեր, չեն հետևում լուրերին, քանի որ անհրաժեշտ լուրերը գտնում են սոցիալական ցանցերում։ And this is putting a lot of emphasis on the teaching of societal skills and societal studies, meaning that, for instance, media literacy is of vital importance. And there has been a very, very high level of emphasis on that because, I mean, everybody, not only the young people, but also the grown-up, we need to be able to filter facts from fiction and facts from opinions and Այստեղից էլ ծագում է մեդիագրագիտության խնդիրը, քանի որ ինչպես մեծահասակները, այնպես էլ երիտասարդները պետք է կարողանան տարբերակել փաստերը կեղծիքից։ Ձեր սեղանին տեսնում եմ Մեյնանդերի ժամանակակից ամենահայտնի ֆիլմ պատմաբանի Ֆինլանդիայի պատմության հայերեն թարգմանությունը։ Հրատարակումը կոորդինացրել է Ֆինլանդիայի ԱԳՆ-ն։ Սա նշանակում է, որ Ֆինլանդիան պետական մակարդակով է շահագրգռված հայ-ֆիննական մշակութային հարաբերությունների խորացմամբ եւ գործակցությունը շարունակվելու է, ավելին սպասել։ And a cultural respect. Yes, I think that my main mission, I have been now Կարծում եմ այո, արդեն 4 տարի է ինչ զբաղեցնում եմ այս պաշտոնը։ Ի սկզբանե իմ գլխավոր առաքելությունը եղել է Հարավային Կովկասը ճանաչելի դարձնելը Ֆինլանդիայում։ Ճանաչելի ոչ որպես հակամարտության գոտի, քանի որ այս տարածաշրջանը հիմնականում կապում են գիտեք ցեղասպանության, երկրաշարժերի, քաղաքական անկայունությունների, պատերազմների, քաղաքական պայքարների հետ, ինչը ականատես է եղանք օրինակ Վրաստանում։ Աբխազիան, Հարավային Օսիան մշտապես խնդրահարույց են, եւ իհարկե Լեռնային Ղարաբաղից մարդկանց բռնի տեղահանումից հետո տարածաշրջանը լրատվական ալիքների եւ ուշադրության կենտրոնում էր, այդ թվում Ֆինլանդիայում։ Իմ գործընկերների հետ փորձում ենք հաղորդակցության եւ համագործակցության նոր ուղիներ գտնել մեր երկու երկրների միջեւ, արդեն անդրադարձանք կրթության, համապարփակ անվտանգության ոլորտներին։ Կարող ենք կիսվել մեր փորձով։ Education was already mentioned, then this comprehensive security conceptual approach to security which we can share our experiences. And this book Այս գիրքն արդեն թարգմանվել է 18 լեզուներով։ Հեղինակը եւս այստեղ է, Հայաստանում։ Մեծ հաճույքով է ընդունել հրավերը, հանրային մեծ արշավ է սկսել։ Խոսում է ոչ միայն գրքի, այլ նաև Ֆինլանդիայի մասին։ Շատ ուրախ եմ, որ կարողացել եմ գործնական կապեր ստեղծել նրա հետ։ Հույս ունեմ դեռ ամեն ինչ առջևում է։ Քննարկել ենք ֆինլանդական գրականության գործերը հայերին թարգմանելու հնարավորությունը։ Շատ կարևոր է, որ հայերեն գրքերը եւս թարգմանվեն ֆինլանդերեն։ Ցավոք թարգմանիչներ շատ չկան, եւ այս գիրքը օրինակ թարգմանվել է անգլերենից։ But also the other way around. I think it would be very, very important that Armenian books would be translated into Finnish. There's not that many Armenia-Finnish translators. Also, this book was translated through English. But you, of course, lose something, but I think that's a concept. This is something that I would have to Այս հարցերը կշարունակեմ քննարկել հայ, վրացի եւ ադրբեջանցի իմ գործընկերների հետ։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Thank you very much for your time. Առաջին լրատվականի տաղավարում Հարավային Կովկասում Ֆինլանդիայի դեսպան Կիրստի Նարինենն էր։ Կհանդիպենք։